Պարզվում են պայմանագրային սերժանտի մահվան հանգամանքները։ 2021 թվականի սեպտեմբերի 14-ին ժամը 14:00-ի սահմաններում զինվորական ավանի արեստանոցում հայտնաբերվել է ՀՀՊՆ Զորամասի Տարհաման ջոկի հրամանատար պայմանագրային զինծառայող Կոչմով սերժանտի Դին, առաստաղի փայտի ամրանից մետաղական լարով կախված վիճակում։ Դեպքի առթիվ ՀՀ քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության 4 կայազորային քնչական բաժնում նախապատրաստվում են նյութեր։ Նախնական տվյալներով զինծառայողն ինքնասպանություն է գործել։ Ձեռնարկվում են միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Այս մասին գրում էր Aurora News-ը։